Ողջույն, հարգելի հայրենակիցներ, ես այս պահին գտնվում եմ Գյումրիում, ինչպես հայտնի այսօր վերջին օրն է քարոզչության եւ արժե արձանագրել, որ քաղաքացիական պայմանագիրը եւ անձամբ Նիկոլ Փաշինյանը լկտի ստեր տարածելով է զբաղված մեր դեմ, Մայր Հայաստանի դեմ, խոսում են իբր ընտրակաշառք բաժանելուց եւ պատկերացնում եք, խոսում է այն ուժը, որը ամբողջ Հայաստանի կարծիքով կաշառք է վերցրել Ալիևից եւ ծախել է Արցախը։ Եվ այս պարագայում մեր դեմ հակաքարոզչություն իրականացնելը ուղղակի Նիկոլա Բարո լկտի ստերի տարածում է, կեղծիքի տարածում է եւ ուղղակի չեմ էլ ուզում ամոթ բառը օգտագործել, իրենց պարագայում այդ ամոթն էլ քիչ է, ուղղակի ուզում ենք կոչ անել գյումրեցիներին, որ մերժեն իրենց քվեարկությամբ այս ուժին եւ գրողի ծոցը ուղարկեն Նիկոլ Փաշինյանի գլխավորած քաղաքացիական պայմանագրին։ Ինչ վերաբերում է քաղաքական դաշտին, ապա մենք դատապարտում ենք բոլոր այն գործողությունները, որոնք տեղի են ունեցել ընդդիմադիր ուժերի նկատմամբ, խոսքը մասնավորապես Մայր Հայաստանի, մեր կոմունիստական կուսակցության, մեր քաղաքի եւ իմ հզոր համայնքի թեկնածուների դեմ արվող հակաքարոզչություններ, քրեա քաղաքական հետապնդումներ, մենք այդ ամենը դատապարտում ենք եւ ես ուզում եմ կոչով դիմել ընդդիմադիր ուժերին եւ ասել, որ մենք շատ մեծ շանսեր ունենք քաղաքում զրկելու քաղաքացիական պայմանագրին իշխանությունից, դրա համար անհրաժեշտ է համախմբում, մի կողմ թողեք բոլոր տարաձայնությունները, անհրաժեշտ է համախմբվել, միավորվել եւ առանց որևէ երկրորդական, երրորդական հարցերը առաջ բերելու բոլոր ջանքերը ներդնել, որպեսզի մենք իշխանությունից զրկենք քաղաքացիական պայմանագրին։ Իսկ ինչ վերաբերում է, կրկնեմ, մեր դեմ զրպարտություններին, կեղծիքներին եւ ստի տարածմանը, այս առումով թող իրավապահները անպայման զբաղվեն, իսկ գյումրեցիները քաղաքացիական պայմանագրով հաստատ կզբաղվեն եւ այդ կեղտոտ նյութերը, որ մեր դեմ տարածում են, իրենց կեղտոտ երեսներին փակցնեն եւ դրա լավագույն տարբերակը ընտրատեղամասերում քաղաքացիական պայմանագրին հաստ եւ հոծ գծով մերժելն է։ Կլինենք կապի մեջ, հարգելի քաղաքացիներ, սիրելի գյումրեցիներ, անպայման մասնակցեք ընտրություններին եւ մերժեք քաղաքացիական պայմանագրին ձեր ձայնը տալով ընդդիմադիր ուժերին եւ մասնավորապես Մայր Հայաստան դաշինքին։ Առայժմ կլինենք կապի մեջ։